թե սուրջ, խոսք Ղազարյան Պետրո։ Մի կարևոր բան կա բոլորիս կյանքում, որ լինելը անպակաս է ամեն հայ ընտանիքում։ Ամեն օր սարքում և խմում ենք իրան, թե տունն էլ չենք, այցելում ենք սրճարան։ Որ չխմենք, գլխացավ ենք ստանում, խմում ենք էլ սիգարետ ա պահանջում։ Դա կոչվում է կոֆե կամ սուրճ հայկական, ուր էլ գնանք, մեզ հետ պիտի տանենք անպայման։ Սուրճ խմելը ունի հատուկ կանոններ, շատ մանրամաս հարցեր ու պատասխաներ։ Վստահ դուք էլ հանդիպել եք այդ քննության, հենց որտեղ էլ այցելել եք տեսության։ Առաջին հարցը կարևոր է և շատ լուրջ, և դա սա է, թե կցանկանաք, թե սուրջ։ Թե որ թե պատասխանես, քննությունից կազատվես, բայց որ պատասխանես սուրջ, հարցերը շարունակվում է ավել լուրջ։ Հայկական թե ամերիկյան սուրջ եք սիրում։ Հայկական, էդ նա սուրջ թե կեսով կես եք ցանկանում։ Կեսով կես, փոքր բաժակով թե գավաթով եք խմում։ Գավաթով, պեսոկով թե առանց պեսոկ եք սիրում։ Պեսոկով, փրփյուրով թե առանց փրփյուր եք խմում։ Վայ, գիտես ինչա բարեկամ, ես իմ խոսքը հետ առամ, էլ չեմ ուզում սուրջ խմեմ, թող ես իմ դարդով մեռնեմ, զզվցրիր հերիքա, էս սուրջա թե չարիքա, սիրտը չուզի սուրջ և նաև քննություն, սիրտը կուզի միայն բարեկամություն։ Սուրջը մահանա է, բարեկամություն կուզե սիրտը, փրփյուր, պեսոկ, սուրջ, սաղ մահանա է, թե սուրջ։